շնորհակալություն։ Արդյոք ժամանակը չի եղավ ուշացված, որ կոմիտեի սարքել մասնագետների, լուրջ մասնագետներ կան Հայաստան Հանրապետություն, կիս լինի պարետին, ինչ-որտեղ լուրջ նախարարություն էլ ենթարկվ իրան, որպես եսի մասնագիտական բանա, և այսօր, որ նոր սկսում ենք մեկ նման քայլեր անել, ինձ դեմը մի քիչ ուշացված է, հասկանալ հարցում ես հետո։ Շնորհակալություն հարցի համար, չեմ կարծում ուշացված է, որովհետև աշխատանքները ներգրավելու լրացուցիչ մասնագետների և լրացուցիչ մահճակալային ֆոնդեր ծավալելու արդեն իսկ արվում են, և մենք ունենք միայն կովիդով հիվանդ պացիենտների համար, սպասարկման համար ծավալված արդեն 1400 մահճակալ։ Այստեղ հարցն է անումն է, որ լրացուցիչ ավելի ուրեմն այլ բժշկական կազմակերպությունների ներգրավելու համար գուցե անհրաժեշտ լինի, որ եթե տվյալ բժշկական կազմակերպությունը չունի օրինակ ինֆեկցիոն տեսակի ուրեմն լիցենզավորում, ապա նա ևս կարողանա ներգրավել և ապահովել այս պացիենտների բժշկական օգնությունն ու սպասարկումը։ Ինչպես նաև իմ առաջին ներկայացրած նախագծից երևում է, մեր ամբողջ լիցենզավորման գործընթացը կասեցված է, և այս ընթացքում էլ մենք հնարություն չունենք այդ լրացուցիչ բժշկական կազմակերպությունների համար ապահովել լիցենզավորման գործընթաց։ Արձագանք, պարոն Միքայելյան։ Հարցը ոլորտին ուրիշ էր, արդյոք ժամանակը չի հատուկ մասնագետներից կոմիտե սարքել բժշկական, որը ենթարկվի պարետին, առաջին, երկրորդն էլ ես մնում եմ էլ նույն կարծիքին, որ դիաերզումը անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությունում, թեկուզ կասկածելի դիաերզումները, և եթե չունենք դիաերզարան, պետք է սարքվի։ Շնորհակալություն։ Նշեմ, որ աշխատանքները տարվում են դիահերձարանի վերանորոգման և ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխան դիահերձարան ունենալու, և ինչքանով որ տեղեկացված եմ, անգամ նախագծան նախահաշվային աշխատանքները ավարտված են, և դրանք ոչ թե հերակա պլաններ են, այլ ներկայիս կատարվող աշխատանքներ են, և մոտակայումս մենք կունենանք նման դիահերձարան։ Երկրորդ հարցի հետ կապված, ճիշտ ասած, այս կազմակերպությունները, որոնք որ արդեն իսկ առողջապահության նախարարության ենթակայության տակ են, նրանց ուրեմն ընդհանուր ղեկավարումը և աշխատանքների կազմակերպումը իրականացնում է առողջապահության նախարարությունը, բայց մենք ունենք նաև արտակարգ դրության մասին ուրեմն որոշման մեջ կետ, որ այլ բժշկական կազմակերպություններ էլ կարող են ժամանակավոր անցնել նախարարության ուրեմն նպատակների իրականացման համար, ընդհանուր բժշկական օգնության ձևը կսահմանվի նախարարության կողմից, եթե հարցը ճիշտ հասկացա, պատասխանը սա էր։